Bari luisemasum des bolorit. Bari nengmachtum des bolorit. Esor aravot bari luisov. Patrasvum enk dabrotsi. Gnank desnenk inchka chka. Bayusaka havakvatsa. Banana drela, Alexis. Որ դպրոց մուտի։ Ես դպրոց ու դե կարել ու դե, բայց դա ժամը 4 չարեցի։ Նկատում եք, չէ, որ արի։ Ո՞տի կարի։ Ես էլ նկատեցիք, չէ, որ մեր շորերի նվերն է։ Գիտեմ։ Սպաս իրկայի վերջին ես փոշը։ Շորերը ես նվերն է։ Ահա, բարի լույս չես ասում։ Բարյուսում շատ սիրալի բաժանորդն է։ Ես թվեր եմ մի փոքր երկարա։ Բայց ոչինչ։ Անալ սենց գծալեք։ Սա իմ աղջուկն է։ Հաստատ էս մայր պապն էր բերել, չէ՞ մամա էս մանածորից։ Դե գնա բեր, կուրտկա էդ բեր։ Համադրությունը սիրում է, չէ՞։ Կարևորը շատ սասում է Ալեքսիս, շուտ արա Ալեքս։ Ես հետ դրսում են խան ցուրտը, ձյուն չկա, բայց շատ ուժեղ մարոզա, հանի պագի դուրը։ Ու ահավոր ցուրտը, հակի Ալեքս։ Հիմա արագի մեջ հակնվենք։ Գնանք դպրոց։ Գնանք դպրոց, հետո ես մարին յանենք, զավոր կրենք, ու իչենք ճաշարան, հաց ուտենք, դասամիջոց անենք, գլխակը թանի, ու ունց բրծնենք ու կանք, ու էր արցակուրդ, ու ես գնանք տատի տուն, չէ մա։ Հա, այդ մի դիր։ Այդ դիր, չէ դիր, այդ դիր, կապիշանը մի քաշի։ Հա ու ջան։ Մամա, էլի գնամ ճաշարան ու գնամ տատի տուն, չէ, կթողնաս թե ոչ։ Մի հատ սենց բռնի։ Այս։ Բռնի։ Հեռախոս։ Սիրելի բաժանորդներ, սա էլ մամայի անկողն է։ Գնացինք, դուսար։ Հույս էլ կա, որ արևատուս կանուր, բայց ցուրտ, ցուրտը։ Մի խոսքով Ալեքսի շորը ուղղեմ ու գնացինք։ Ուրեմն դպրոց գնալուց առաջ վերջի պահին տեսեք Ալեքսը ինչ ա արել, բերել ա ավտոները դրել ստեղ, այս երկուսը, ինձ ասում ա մամ հանկարծ ձեռք չտաս, հիմի փորձելու եմ, հանկարծ ձեռք չտամ, էտա Ալեքսիս տարա դպրոց, եկել եմ, դեմքով եմ ձեզ ասում, բարի բարի լույս, չեմ հիշում սկզբից բարևել ենք թե չէ, բայց հիմա, ճիշտը հիմա էլ բարևելն ա։ Մի հատ արագ սուրճ դնեմ, խմեմ, երեխեք երկու ու ավել օր արդեն ուզում էի մազերս լվանամ, բայց վախենում էի, որ գրիպս ավելի կշատանա, բայց ոնց տեսնում եմ, այս անտերը ինձանից նահանջողը չի, ու սենց մնալն էլ արդեն ահավոր է, ուզեմ չուզեմ, ես ա մի հատ սուրճ խմեմ ու գնամ մազերս տաք ջրով լվանամ, համ մի գուցե օգնած լինի, համ էլ վերջապես տեսքի կա մազերս, հարգելին է ես։ Չգիտեմ սուրճը դու ես գտա չի գամ, որով հետև տանուրին ակցևի, բատ եմ զգում,
Հիմա տեսնենք ինչա լինել։ Որ արդեն հոգնել ես անընդհատ նույն բանը ասես։ Անընդհատ նույնը կրկնես։ Ուղեկ մի հատ մեծ ու մանրակրկիտ գործից ես պրծամ մեր փապլիկներից, որ արդեն վերջ մնումա վայելելը, թե չէ պատրաստելը, պատրաստելեմ, մնումա մենք մեր հավեսով անուշանենք ու վայելենք, ինչքան ուզմա երեխեք ես նորավոճ խոհանոցային գաջետները դուրս կան, մեկա, էլի մեկ-մեկ հինը օգտագործում ենք, արդեն 20 տարվա մամայիս տվածնա, բայց մեկա պետք ա տանը, համաձայնեք ինձ հետ, որ պետք ա տանը դիարունների բաժնում կգրեք, կան տենց մարդիկ էլի իմ նման, որ հինը օգտագործում են, որովհետև հնից հրաժարվելը լավ բանից իհարկե, այդ քաներ տենց մի անգամից չի լինի, էլ չասեմ, լավա չէ շրջում եմ ապահովագրության համար, բայց իրիկ ու նսրպել թողել եմ, որ գիտեք բնավորությունս, որ էլ ավելի լավ չորանամ, էլ ավելի լավ ես մի երեխեք ճան։ Հիմա տեղավում ենք, ենչ ասեմ ես տապակի մասին, իրա երեք չապնել ունեմ, արտակարգ են, արտակարգ, են երկուսը դեռ չեմ հասցրել օգտագործեմ, բայց պետք է դեպքում բնականաբար օգտագործելու եմ։ Իմ բնավորությունը այնպես ինչի, որ ասեմ, բայց էր չտամ, թող թազա մնա, կան չէ սենց կպչուն մտքեր մեկ-մեկ, որ մեզ կամքից անկախ կպչում են մեզ, հարկաստու, ես չեմ սիրում, ճիշտա, ուտախում, այդ կոպվում, ուտախում միշտ մի նոր բան հաճելի ավոր ունենաս, այնպես չի որ ասաց մեր լողեցիներին, մենք կասենք վերջը կտանք, չէ, մեր լողեցիներն էլ կասենք քոքը կկտրես, բայց քանի որ միտքը տեղադրում ենք համացանցում, նյութը տեղադրում ենք, մենք չկարելա, չասել, քոքը կտրել, այլև վերջը կտանք, էրեք, մերոնց հետ եմ զրուցում, բաժակը ձերքը սնգավ, ու հիշեցի, նույն ինգայի ասացը, ասմա, ոնցա նոր բաժակով չես, այս շորս ենք հան հաստաս երտզնեղ, ոմա, ես հաստ շարեց, մեր ինգան ասմա, ոնց հա, որ նոր բաժակով չէ սուրջը դվայելը, սենց կատակմա տակավեսով տենց հոսմ ենք ասմ ենք, ասմ եմ ախր շատ սիրունը, բայց մի ատ մեծ թերություն ունի շատ փոքրը, համը դրես չի, այս
նշանակում է տեղտերին հիվանդեմ հատը։ Իրիկուններ, դժվար իրիկուններ, Ալեքս քեզ, Ալեքս, մամա ինձ լողացրու, ցուրտ, ինքան ցուրտ է, երևի տասաստիճան ու ավել ցուրտ է, ես ասում եմ, չէ, հետո դե, ինքը սիրում է, ես սովորացրել եմ իրան, ոտքերի տակ բանն է, մատե գոնե ջուր դուր, վերջը, վայելեց ինքը իր տակ բաննան, գնաց իր հավեսով, պարկեց, քնեց, ասում է, վաղն էլ գնամ դպրոց, մյուս օրն էլ գնամ դպրոց, ու արձակուրդ ենք, չէ, մամա, ասում եմ, հա, մի խեղճը, այսօր էլ գնա, մնա վաղը, այ, համինքը պրսնի համել մենք, որ ճիշտ ասեմ, որովհետև մեկ-մեկ ուզում ես էլի, մանավան տես դեպքերում, առավոտները կես ժամ ավել պարկես, ու չի ստացվում։ Այսօր մտադրվել էի էգլեր պատրաստեմ, այն էլ ոնց տեսնում եք չի լինի։ Կամ մի համեղ տորտ, դեն ոնց հասկանում եք չի լինի, էգոներով հաճելի ձևով զբաղվում է, իզար մանսինտ, հլավոր, հավեսով զբաղվում է, ռոբոտն ասեցի, բեր չկանդենք, տեղի չի էլ շարժում, բայց այսօր, այսօր էլ երկ ունենք, իրանկերուհիների համերգն է այսօր, ուզում էի ասեմ, բայց այսօր էլ, որ գատուն կզբաղվենք, էլ հասկացա, որ չէ, համ երկ ունենք, համ էլ իրադաս ընկերուհիների համերգն էլ այսօր գնալու ենք, պատկերացնում եք ենքան հավես չունենամ ու դրան գումարած ի վիճակի էլ չլնեմ, որ չգնամ վարսահարդարի մոտ, նախ գրիպոս գնալը ճիշտ չի, սխալ եմ համարում, դրա համար էլ չգնացի։ Բան, առաջեցի տանը կտվանամ, հարտուկով հնարավորին ասկուղ եմ, ոնց լի կստացվի մի բան։ Մենում է այդ կանը կազմակերպը, որ հեջ հավես չկա։ Ուզում էի դարակներով անցնեմ, չպետքական շորերը կողք դնեմ, որովհետև ընդեղ կան չպետքական շորեր, որ ենքան ենք հակել, մեն արդեն հոգնում ես նույն հակուստը հակնելուց։ Շորուն եմ, որ 4-5 տարի ու ավել հակել եմ, ճիշտայինքը մնացել ալրիվ նոր, իմ շորերը շատ-շատ ուշ են մաշվում, կարելի ասաց չեն էլ մաշվում։ Այսօր մտացում էի, հանեմ, կողքի դնեմ, պեսնենք հետո ինչ ենք անում։
Լավ խոսելով սուրճս խմեցի։ Իրա տակությունը դուրեկան էր, համը չէի զգում, որովհետև շնչուղիներս լրիվ փակա։ Էնեք երկի բարերն ենք սովորել, շատ դժվար, որովհետև ես էլ եմ է հասկանում Ալեքսին, էրեխ են արդեն հոգնում է, դպրոց, տուն, վերջը ինքն էլ սովորելը չի սիրում, բնականաբար հոգնելու է, բա ինչ անելու, բայց էտա մամաս էլ որ գալիս է, էրեք եկավ, ասմա տատի մաման վրես խոսացել է, էս էն են, իմ համար տունիք չի առել, սենց բաներ, մաման ասմա, իզարմանս ինձ ես անգամ, ասմա դե որ դու լսես, դաս գրես ու դաս անես, եթե հանկարծ մաման չառնի, ես կառնեմ, ու սենց բաներ, ու ես շատ զարմուծում, որովհետև միշտ պատասխանում ուրիշեր ընդնում, չի երեխ ու ստանջեցի, թող մի բան էլ պակաս իմանա, չէ տատերը ոնց, իրանց թևերը կփռեն թորների վրա, այդ ձևի էլ իմ մամանա, մեկ-մեկ ինձ ասմա, որ դու էլ տատ դառնաս, եմ վաղտ ինձ կհասկանաս, չգիտեմ, մի խոսքով, վերկենամ, գնամ, զբաղվեմ, համ մազերի խնամքով, համ դեմքի խնամքով, փորձեմ դրամադրվածությունս փոխեմ, ու ապուխտել ունեմ, չիչոլանում երեխեք ջան իմ ապուխտները, որովհետև անընդհատ ներսում է կախած, դրսում շատ, շատ քիչ եմ կախում, դրա համար չի հասցնում, որ լավ չորանա, բայց ես կուզեի ինքը հասցնել լավ չորանաս, որ երկնորդներ ես էլ կսեի, ու տեսնեի ինչ են կանում, այսօր քամիս նորսիս կիչ գիտեմ, 21-ը երևի, դեկտեմբերը մեկ չեր անցնում, մեկ էլ պահի տակ արդեն տեսնում ես, որ ամսի 21-ն է, տեսնենք, տեսնենք, ուզում եմ հասկանալ, հոնքերի շտկում էլ ունեմ անելու, երևի առաջինը սկսեմ հոնքերից, հետո արդեն, ուրեմն, լվանամ մազերս, մի խոսքով, ես գնամ իմ գործերով, դուք էլ ձեր, ու մենք դար կհանդիպենք, երևի թե կամ երկի գնալուց, կամ չգիտեմ, բայց որ կհանդիպենք, վստահ եմ գնացինք, բոլորիս լավոր, հաճելի օրվա շարունակություն, ամենակարևորը բարձր տրամադրություն։ Ինչ ես ասում, Ալեքսին? Ամ շոտեքը վերի կգցրի կմյասենք ես։ Հա։ Սա հիմա իրերս ամ շոտը չես բերել։ Ահա, սիրելիներս։ Ձեզ ասում եմ, բալի լույս, աղջուկ սեկը պարանք կգցեմ մեկենան ու կմյացնենք։ Դպրոցից արդեն եկենենք։ Այս ընթացքում հասցրեցի հոնքերի շտկում անեմ, մազերս լվանամ, ու բայց քոմին դրիվ քանդեց, չեմ հարդարել, որովհետև ասել եմ չեմ հարդուկելու, գնացի Ալեքսանք տեխնոլոգիայի ժամին, ես է ինձ սարք է, տոնածար սպիտոկ գույնով, ըհը, 3D էֆեկտով, ինչ կար դպրոցում, ինչ է կարելու։ Դաս են գրել, հետո է չապճաշարան։ Խելոք գրել ես։ Հա։
Թելի խառնել է սիրած։ Չէ, խարով գրել եմ։ Մեկ եմ գրել։ Հա, ահ շոտ վերել ես մամա որ։ Այ թեմաների ստուսարի։ Լավ։ Դեսի շարի դիոդը գցեր։ Քո համար։ Էս քեսը դու ես գերը թե ես որտեղ ուշն էի։ Բացուկը։ Ձուկը դա սարքա չի։ Տեքսար։ Ռազմ ես։ Տեքսար։ Ռազմ ես։ Չէ։ Դա եսի։ Alexin kartofili tapakel բայց տապակելեմ գյուղական ձևով այս ենց են որ խոշոր կտրտմենք այդ եմ խնդրում հա դու կերել ես հա ես կերել եմ հա դու ո՞նց չէ Alexին տեսնում եք ինչ սիրտի Մազը դուք ժանաց վանել։ Չէ։ Հացը կուտես։ Հա։ Դե հացը դեր սուսուփուս։ Հիմա ասում եմ, չէ՞, որ այսօր երկ ունենք։ Մի հատ սուրճ խմեմ, մի քիչ։ Դա տեսնեմ, դու հացը վսկանցնի, թե՞ չէ։ Գիտես, տատն եկել էր դու որ դասի էիր։ Հա, հետո Եկավիրալ հետ սուրճ ունեցին։ Հա։ Հա, հետո։ Ու գնաց։ Հետո աչքերով։ Չէ, ասես։ Իսալ մանասին։ Ինչի քերով։ Հա։ Իսալ մանասին։ Մամոս երեկ, որովհետև այդ ժամին չէի սպասում։ Մեկ էլ նայեմ, թե նա մեկ էլ է։ Նստեցինք։ Միմի սուրճ խմեցինք։ Ու ինքը գնաց իր գործին։ Ես էլ զբաղվեցի մազերս նվանալով։ Ներքը ճիշտ ուտում եմ, բայց չեմ ներքի։ Կթողեմ այն ժամանակ, որ մի անգամից Երևան գնալու ժամանակ։ Ներսեմ ու գնամ։ Ես դու գնամ տատիտուն, դու եմ ասել գնալ ես։ Ահա, շատ ճիշտ էլ մտածեցի։ Շատ ճիշտ։ Դե բար մասը ներսես ես գնամ օփամ տատիտուն։ Ու տոտը դրավաց։ Քեֆեք է սրիցիս գույնը, բլուզիս գույնը, շատ-շատ եմ սիրում։ Շատ-շատ էլ հավանում եմ համով էր ասում։ Հա։ Որ շատ սազում այս մի խոսքով կադրից դուրս սուրճս խմեմ, Ավեքսի հետ երգը կրկնենք ու երևի թե չեմ նկարի, չէ։ Երևի թե կհանդիպենք արդեն երգի սենյակում։ Գնացինք։ Ասում է ամոթ, հա՞։ Ինչն է ինձ մար խոստացել այդ աղջիկների մամա։ Դեր ասում ես ամոթ, հա՞։ Ինչն է ամոթ, կասես իմանամ։ Կասես իմանամ։ Ախեք ջան, ստեղ մեր ու տղա պարկել են։ Ալեքսիս ոդկը ոդքին գցել։ Էսի ոդքին։ Տոնածարի լույսերի ներքո։ Չվառած լույսերի։ Այ որ նայեն չերին է։ Երկենք սովորում։ Երկի տետրը ծարիս։ Երկենք սովորում։ Հրասպասի, ես գնանք երկի։ Ես ծմեր պապը այս աղջիկը չէր բերել, դու ես ասել, թե ծմեր պապն է բերել։ Առել էր միտեղ թողել, գնացել եմ բերել։ Որտեղ։ Այն խանութում, թե սկսվեց։ Գիտեմ, հա, ես գիտեմ, ծմեր պապը թողնում էր։ Ասենք անգիրը, ես։ Մամա, լավ էրի, ինչը անգիր։ Անջատեմ, ասենք։ Հրախոստան ջատեմ ասենք, ես։ Բայց ինչի պիտի ես ոչ անդունը ես ոսը։ Ես ոչ անդունը։ Դե երկի ոչ է։ Արակիր, ունեմ գրման, ունեմ հա, օթեման, ես, ազատ Ազատ հայրենիք Ազատ հայրենիք
Ես ո՞վ։ Ես։ Երջանիկ։ Ես։ Երկինք։ Ես։ Երջանիկ։ Երջանիկ։ Երկինք։ Երկինք։ Խոսքով։ Ուրեմն համ երկինք գնում։ Շատ սիրելի բաժան։ Համ Ալեքսին միացնենց դրի չառած կանական։ Մեկ է նարդիներ տկային են դրանում է ինչեր։ Սաղ։ Մեկ է երկից հետո գնալու ենք իրադաս ընկերուհիների համերգը լսենք։ Համերգը։ Պադարկ եմ գնել։ Որ նվիր։ Ամեքին մի հատ։ Որ Ալեքսը նվիր է ասամա։ Հա, որ Ալեքսը նվիրի։ Մենց հավեսով սիրուն մազակալներ, շատ հաճելի, հեսա նապաստակի ականցներով, բանդամասը մազակալ, եղանակը քամի շուրտ, որ հավեսեք չկան դուրս գալով, Հանա երեխեքի խաթրը չկոտրելու համար դուրս եկանք մի անգամից այն ժամին, որ համ երկի գնանք, երկից անմիջապես հետո էլ համերգ։ Ոնց, այսինքն համերգ, հա՞։ Արի, շատ ցուրտ է։ Thank you.
ծրասը։ Thank you.
Արի, Ալեքսի սիրում երգերը լսելուց հետո գնանք հիմա էլ իր դասընկերուհիների մոտ համերգը լսենք։ Ես նստելու եմ դասընկերուհի կողք կռնի։ Չէ։ Հան։ Հան։ Ես արդեն կամ։ Իրանք երգելու են։ Ես արդեն։ Մենք էլ լսելու ենք։ Չէ, դու չես երգելու։ Դու չգիտեի։ Համերգ են հիմա։ Հա։ Իրանք համերգ։ Համերգները ես արդեն ես եմ գալ տեղը երգել։ Ոչ ցուրտ է, բայց։ Հա։ Գնաց։ Պատտվենք շենքի մյուս կողմից մտնենք։ Ուրեմն, դրված նկարները որ կտեսնեք, ասեցի չէ, որ Ալեքսի դասընկերուհիները համերգ էին տալիս տոնական միջոցառում էր բաց դաս լավ հաճելի ժամանակ անցկացրեցինք որից հետո խանութ գնացինք իրանք էլ մեզ այս կամ ֆոտոապարատը առան հետո հետ գալուց արան քուրեցանք հոտոկ վերցրի համ Ալեքսը կուտի համ կտանի դպրոց Եթե խաչապուրի աճարական Եթե փոսես կուտի Այս խաչապուրին էլ Այսա մեր տղա թեյով կվայելենք Ընթացքում երեխեք Վերցվեցի Անտիգրիպ առանց սրա հնարավոր չի տերաֆլյուն ընդհանրապես բերած է դա ամենահետաքրքիր մետամ մի խոսքով սաղվենք մեզանով մի հատ հասկանամ ինչ եմ անում դուրս լա հետ տարփավի ամեն անգամ նույն բաները ես քեզ ասում եմ Ձմերն ասում ենք դուրը բաց թող, ամառն ասում ենք դուրը բաց թող, ձմերն ասում ենք դուրը փակի։ Ով է, այդ մի բանով բահանալ չի Ռուսաստան, ինչքան ուզում ես, ուզում ես դուրըդ բաց թող, ուզում ես լուսամուտդ, միևնույնն է, տունը տաք տաքա, այդքան մի բան։ Երեխեք ջան, հիմա համվի պայուսակը տարկախի, մի հատ հասկանամ, ամեն գնելուց սրան ես նայեմ է, հա, ըհը, մի հատ հասկանանք, նտեր պամեք պատի, սայց հազյոր հիմի պատի սկստակալ ճոպլի պատի, Եպից, տավ ջուր, ջուրը դնենք տաքանամ, ստաղտի գածուկ էի հանել, հետ էլ պետք հատապակ եմ երևի, կամ էլ հավես էլ չկա, հեջ մի բանի, մի գուծ է եվ չտապակ եմ էլ, պատկաստեմ ու ձուկը մնա վաղվա, մի խոսքով, ինչ էլ անեմ, ոնց էլ անեմ, բնականաբար ձեր հետ միասին կանենք, հիմա ես գնամ իմ գործերով դուքել ձեր։ Եմ սիրելիներս, այստեղ երեկոյան կողմա տեսնում եք, եթե սիգա ապամի միայն տապակած, միշտ ասել եմ սիգան, սիրում եմ տապակած, այստեղ մակարոնի վերմիշելի լավ է մերքում, ենտեղ կաթ են տակացնում, որ մածուններ են ու տեսնենք ինչ ենք անում։